Փաստաթուղթը ստորագրվեց, կրակը դադարեց, այնինչ հարյուրավոր ռազմագերիներ այժմ գտնվում են Ադրբեջանում եւ ենթարկվում են տարատեսակ կտանքների եւ նվաստացումների։ Ծնողները բողոքում են, մտավորականները իրենց ձայնն են բարձրացնում, այնինչ սայլը տեղից չի շարժվում։ Այս թեմայով այսօր խոսելու եմ աստղաբան Լուսիա Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, տիկին Լուսիա։ Պատերազմի առաջին օրերից խոսում ենք հայազգի ռազմագերիների մասին։ Գիտենք, որ ռազմագերիները ադրբեջանցիների ձեռքի տակ են եւ տարատեսակ տեսանյութեր են նրանք նկարում, որտեղ նվաստացնում են մեր ռազմագերիներին, ստիպում են տարատեսակ արտահայտություններ անել եւ դրան զուգահեռ Հայաստանում կառավարության դիմաց հավաքվում են մեր ռազմագերիների ծնողները, հարազատները եւ փորձում են պահանջել ռազմագերիների վերադարձ։ Արդյունքում սայլը տեղից չի շարժվում։ Ինչպես կմեկնաբանեք այս երևույթը։ Շատ ինձ համար ցավող կողմ է, շատ հուզումնալից, որտեղ ես էլ ծնող եմ։ Հիմա այն շրջանը աստրոլոգիայով ասեմ, մինչև դեկտեմբերի կեսը, մոտ մինչև 20 կարելի ասել, 17-ն է, ես մի քանի օր ավել եմ տալիս։ Բավականին ռազմագերիներս չեմ էլ ուզում տենց ասեմ։ Այդ մեր տղաները, որոնցից լուրջ չկա, հայտ կգան։ Թե կենթանի, թե ոչ կենթանի, տա Աստված, որ կենթանի լինեն գնալ, բայց հիմա արդեն սկսվել է այդ շրջանը, որտեղ տեսնում են, որ տուն են գնում տղաները, ողջագուրվում են։ Ինչը որ ես խոսում եմ, Մոնտալնի աստրոլոգիայից եմ ասում, որը որ քաղաքական աստղաբանությունը համարվում, այն էլ որոշ, բայց մեր ազգին այն մտածելակերպին չէ, որն է մեր ժողովրդի վերջի ժամանակներին, ընդհանրապես չեմ ուզում բան խոսեմ, որտեղ գլուխները բան չի մտնում ոչ մեկի։ Ու հիմա ինձ այդ շրջան ամբողջ աշխարհի հիմա Գառնանի ծաղակին հարցեր ա լինելու ոչ հաճելի։ Այս դեկտեմբերը մենք 22-ին կմտնենք այդ ծեղջուր համաստեղություն, որը Հայաստանի շատ է վերաբերվելու մինչև հունվարի 22-23-ն է։ Եվ հունվարի 10-ին վերջապես այդ անկարգ Մարս մոլորակը դուրս կգա, որ պատերազմներ տվեց մեր ժողովրդին։ Պատերազմը ավարտվեց։ Ոչ։ Դեռ չի ավարտվել։ Քանի Մարս մոլորակը դուրս չի եկել Խոյ համաստեղությունից, դա հունվարի 10-ին նոր դուրս կգա։ Հիմա ուղղակի նորմալ ընթացք կա գնում, մինչև թարսեր պատտվում։ Մինչև հունվարի 10-ը մեզ էլ ինչ է սպասվում։ Ինչ մի քանի կարևոր կանխատեսումներ կարող եք ասել եւ ինչից հետ մնանք։ Ես շատ տխուր եմ։ Ամբողջ 20 թվականի ինչ թեվակողել ենք, ես տխուր եմ։ Այսինքն ես աշնարը շատ տխուր եմ։ Ես ոչ մի լավ բան չեմ ասում, բայց ես քանի որ էության վատատես չեմ, ու որ ես ասել եմ պատերազմ չի լինելու, որ կարճել են դրանից ու կորոնայի համար տագետները կարճել են դրանից, նորից է ասում, այո, այս են պատերազմը չէր, որ մենք տեսանք Ղարաբաղի պատերազմի ժամանակ, սա թուրքթվանքի ավտոմատիկ պատերազմ չէր։ Ու մի բան եմ ես, քանի որ ասել եմ, որ դավադրությունը այս անպես պատերազմը, սա ծրագրավորված է հնից եկած։ Հնից եկած, ոչ թե Քոչարյանի բան, ավելի հին, սա շատ մեծ խորը քարկապներով կծիկ է։ Փաշինյան, Քոչարյան, Սերժ Սարգսյան, Պուտին, Ալեկ, բոլորը գործիք է։ Որտեղից է ուղղորդվում այս ամենը։ Չեմ ասի դա գաղտնիք։ Բայց գիտեք։ Իհարկե։ Իսկ կարող եք փոքրիկ։ Իսկ ասի չեմ պատասխանատու ոչինչ չեմ ասի։ Փոքրիկ հուշումներ կարող եք անել։ Սա հին կծիկ է։ Հզոր երկրներից։ Սա հին կծիկ է հենց Հայաստանի, չէ, Եվրոպա չի։ Մենք պետք է սթափվենք։ Թե չէ սա էլ կկորցնենք։ Ես տեսնում եմ ինչ է կատարվում տեզերքից ամբողջ աշխարհի, ամբողջ Հայաստանի վրա։ Տեսնում եմ, այս երեխաները 18-ից 21 տարեկան, որ զոհվեցին, նրանք շատ վատ են տանում այս ամեն ինչը, որտեղ իրանք չգիտեն, որ սենց պետք է լիներ։ Իրանք հերոսացած են, իրանք մարտիկ են, իրանք հրեշտակ դարած են։ Դա հենց այնպես չի զարմանալին են, որ ինձ այդ տղաների համար ծնողները, բարեկամները, որ հարց են տալի, դեստավյալները հարցնում եմ, մեծամասնությունը կարիճի համաստեղության տակ ծնված է, մեծամասնությունը, իսկ Թուրքիան ինքը կարիճ է, իսկ կարիճը բերում է մահեր, անժամկետ, և կարիճը քանի որ համարվում է, շատ ուժեղ նշան, անժամանակ մահեր, կրիմինալ մահեր և ինքը համարվում է ֆիլտրացիա, մակրող, այդ ընտանիքում, որտեղ որ ծնվել է այդ կարիճ
երեխան եմ ասում, փոքրուց դա գալի, այդ ընտանիքում կեղտոտ բաներ եղած, ինքը մաքրել, են էլ թակը, միակ տղան։ Եվ Հայաստանի, դրա համար եմ ասում, չի կարելի, ես էլ չգիտեմ արդեն ինչ ձևի պետք է խոսեմ, չգիտեմ։ Այդ երեխեքը, որ գնացին այս աշխարհից, հրեշտակ դառան, նիրոք, մեկը մեկից սիրուն ու գրագետ են, այնքան ցավալի է, իրանք ամբողջ Հայաստանի կեղտն եմ ասում, սակուլսիզմով ես բացատրում եմ, ամբողջ Հայաստանի կեղտը վերցրեցին իրանց վրա ու գնացին։ Վերցրեցին ու հիմա իրանք վերևից նայում են, հուզվում եմ, չեմ կարողանում արդեն։ Ասում են, ես ինչ եք անում։ Էս ինչ եք դուք անում։ Երազներում կտեսնեն, որ իրանք կենթան են ու գալիս են հենց այդ ծնողները ու շատ ծանր կտանեն, չեն հավատալի բունտեր կանեն։ Ահա որ բանա կատարվում, պետք է սթափվի ժողովուրդը։ Հիսուսին որ խաչեցին, արդեն վերջի բան էր, որ պետք է հոգին տար ու գնար, այնտեղից ասեց, հայրները իրանց չեն հասկանում ինչ են անում։ Այ հիմա հենց այդ վիճակն է։ Առաջի քրիստոնեություն ընդունող ժողովուրդ։ Ու մեզ խփեց հենց այդ դրանով ամենացավոտ կողմի, ամենից ցավոտ կողմի։ Դա երեխաներն են։ Այն հրապարակում հավաքածները, ինչ ասեմ դրանց, ամբողջ ասեմ, տաբր եմ ասում։ Թող գնան իրանց տներ, թող հավաքվեն այդ վիդեոները, ինչ որ կա, ուղարկեն ամբողջ միջազգային, ամբողջ տեղեր ցույց տան, որ տեսեք ինչ են անում մեր ժողովրդի, մարդու իրավունքները, ինչ են, լոլոներ են կարդում սա, պետք է մի բան անեն, մենք էքստրեմալ ազգ ենք, մենք պետք է հավաքվենք իրար հետ ու մի բան անենք, այդեն չկա Փաշինյան, չկա, գոյություն չունի, այդ որ այդտեղ գորգռում եք, վերկացեք հավաքվեք, գնացեք կարեք, որ ժողովուրդը ասի մալացեց, ապրեք դուք արեցիք, Փաշինյանը չարեց։ Փաշինյանը անբաշար, անգրագետ, անբարտաբան է, ոչ մի բան է, դավաճան է, գնացեք դուք արեք։ Թող անեն։ Աստրոլոգիան ցույց չի տալիս, որ ինքը դավաճան է։ Ցույց է տալի, որ ինքը անբարտաբան բան կա իր մոտ։ Առաջին անգամ եմ այդ բանն ասում։ Իսկ անբարտաբանությունը շատ վատ բան է, շատ էգոն է, էգոն նահավոր խոսում է իր մոտ, իսկ էգոն կործանում է։ Յուրաքանչյուր մարդու էգոն կործանում է իրան, բայց ինքը երկիր է ղեկավարում ու խփում է երկրին։ Չի կարողանում ինքը ղեկավարի կառավարի, չի կարողանում։ Ես որ նոր ինքը ընտրվել էր որ ինքը ծնվել էր մարսմոլորակը խոյմա, դա նշանակում առաջնորդ, որ ամբողջ հոտ իր հետևից պետք է տանի դեպի լուսավոր ապագայի, ասենք ասենք։ Ու հետևից փախել են այն մարդիկ, ովքեր չեն ընդունել իր ինչ որ մի բաներ։ Եվ դավաճանություն ու թիմ էլ չկա, որտեղ խոյը մենակ առաջ գնում, թիմ չկա, ինքը թիմ չունի։ Ինչքան մարդ ինքը հանեց, ում հանեց դավաճան դուրս եկա։ Հիմա ես էլի պարզ ասում եմ, այս կադրը, ես աստրոլոգիայով եմ ասում, չեմ մտնում քաղաքականություն։ Այս կադրերը, որ ինքը հիմա այս նշանակումներ արել է, ոչ մեկ իր տեղում չի։ Տեսեք, ժողովուրդը ընտրեց վարչապետին, որպեսզի ճիշտ բալանսավորի երկրի ղեկավարումը։ Այնինչ դուք հիմա ասում եք, որ ճիշտ մարդկանց չի հավաքել իր շուրջը։ Դրա համար հիմա ժողովուրդը կառավարության դիմաց պահանջում է վարչապետից։ Ուրեմն պետք է ինքը ականջները բացի, լսի խելացի մտածող ու ազգասեր մարդկանց խորհուրդները, որովհետև այդքան պետք չասե, որ անցյալը բոլորը վատն են, այնտեղ այնքան մտածող խելացի գրագետ մարդիկ են եղել, հավաքի կողքը խորհուրդ հարցնի։ Մենք դիվանագիտություն չունենք, դպրոց պետք է բացեն, սովորեն, չկա տենց, ոչ մի բան չկա։ Անդադ ասում ենք անցյալը թալանել են, հասկացանք, բոլորս գիտենք այդ։ Մենք զենք չունենք։ Առաջինը կրթություն է պետք, գրագիտություն է պետք մեր ժողովրդին, որը հաջորդ տարի 21 թվականը հենց կրթության ու գիտության գիտելիքի տարի է համարվում։ Մենք կադրեր պետք է պատրաստենք, դիվանագետներ եւ զինվորականներ, որը չունենք։ Ես ձեզ հիմա փոխանցում եմ այն ծնողների խոսքը, բողոքի խոսքը, որոնք հավաքվել էին կառավարության դիմաց եւ պահանջում էին իրենց որդիներին, անգամ դիերը եւ ռազմագերիներին է վերաբերվում։ Ասում է, մենք Հայաստան իշխանությունը շատ լավ է վերաբերվում ադրբեջանցի ռազմագերիներին, անգամ հանում են իրենց գլանները։ Այնինչ ադրբեջանցիները մեր ռազմագերիների հետ վարվում են ամենավերջին ձևով, նսեմացնում են, ստորացնում են, խոշտանգում են, ստիպում են տարատեսակ արտահայտություններ թույլ տալ։ Մի խոսքով ամենավատ
երևույթներն է կատարվում։ Ծանոթ եմ դրան, գիտեմ, որտեղ մեր հայ ազգը մարդկային ազգ է, մենք հոգևոր ազգ ենք, մենք բարձր ենք։ Դա դրանից է, մենք ոչ մի գերեզման, ոչ մի մզկիթներ իրանցի չենք ապականել։ Իսկ իրենք անում են։ Մենք միայն աղոթքով ենք, իրենք ապականում են։ Մենք օգնող չունենք, չենք էլ ունեն ամբողջ կյանքում, ամբողջ աշխարհում։ Մենք պետք է միասնականներ լինենք ու ամենից առաջինը բարի։ Ես արդեն ինչքան տարին սկսվել անընդհատ ամենտեղ նույն բանն ասում եմ, բարիացեք, մի անիծեք, մի բամբասեք։ Չարությունա գնում, դա սև նետեր է, մենք դա չենք տեսնում, բարձրն է սև նետը վերև, իջնում է ներքև, խփում է մեր ամենացավոտ տեղին, դա մեր ընտանիքն է, մեր երեխաներն է։ Ընդեղ աղոթում են, ընդեղ անիծում են։ Ես գիտեմ մայրեր, որոնց երեխաները զոհված են ու կողքը եկել է հայվանի տղան, որը կենթանի է, հենց այդ տղային ասում է դու ինչ ես կենթանի մնացել։ Սա նորմալ բան է, մայրը ծնողը, որը զավակ է կորսել, բայց այն մյուս երեխային հենց իր երեսին ասում է տղան շիվարել է։ Զարմացած ես խոսել եմ այդ տղայից, ասում ինձ այդ ո՞նց է դու կենթանից մնացել, իմ տղեն չկա։ Դա նորմալ բան է, բա։ Այստեղ վարչապետը մեղավոր է։ Ես կենտրոնամետ եմ, ես վարչապետի սխալները լրիվ իր ընտանիքով, Աննա Հակոբյանով ամեն ինչը տեսել եմ։ Ոչ իրանց հետ խոսել եմ, ոչ շփվել եմ։ Բայց լրիվ աստրոլոգիան, եթե ճիշտ հասվար կա, ինքը լրիվ ցույց է տալի ով ինչ է։ Ես հոգնել եմ, ուզում եմ բառն ասեմ, զզվել եմ իրոք այդ ամեն ինչից, այդ անգրագիտությունից, տոկիտությունից։ Ինչ լինում է վարչապետը մեղավոր է, այո, մեղավորություն ունի, բայց որ այդ կնոջ մեջ չարություն կա, տեղ վարչապետը մեղավոր չի։ Ինքը պետք է բարի լինի, ինքը իր սքով, իր վիշտով պետք է մնա աղոթքներ անի, գնա գերեզման խնկարկի, որտեղ հրեշտակներ կան, որոնք որ սպասում են, որ իր երեխաների մասին լավ բաներ ասվի, դա աղոթքն է։ Եկեղեցի թող գնա, ննջեցյալների համար պատարակ տան։ Մենք շատ լավ քահանաներ ունենք, որոնք իրոք ճիշտ են, կարողանում են մխիթարեն։ Ինքան բան կա, այդ եմ ասում, էլի աշխարհի կործանումը գալիս է մարդկային տգիտությունից։ Ինքան բան կա, որ չգիտեն մարդիկ։ Չար, վխտում է օպերայի բակը չարության էներգիա, ես դա տեսնում եմ։ Ես տեսնում եմ մուրան մոլորակը, տեսնում եմ ինչա կատարվում, այնտեղ Մերկուրին խելքն է մարդու։ Հիմա մտավ այդ կարիչ համաստեղություն, որը տալիս է չլսել։ Ինչ է առաջարկում, մարդիկ ինչ անեն։ Բարյանան ու իրոք աղոթքները ճիշտ թղեն տեպի վերև, որտեղ Աստված մեզ սիրում է։ Համացանցից տեղեկանում ենք, որ մոտակա ժամանակներս Ադրբեջանը պատրաստվում է մեծ մասշտաբային շքերթի, որտեղ ցուցադրվելու են նաև Հայաստանից վերցված հայկական ուժերից վերցված ռազմատեխնիկան եւ գերիալները։ Այնինչ նման երևույթ արգելվել է ամբողջ աշխարհում երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից հետո 45 թվին մանեն անում գերիները կամ դրոշները դրանից հետո արգելվեց Ժնևյան կոնվենցիայով, այնինչ դա չի վերաբերվում Ադրբեջանին եւ Ադրբեջանը իր բարբարոսական քայլը ուզում է ցույց դնել ամբողջ աշխարհին, քանի որ անպատժելի է։ Մարդու կողմից չի գալիս պատիժը, դեզերքից է գալիս պատիժը։ Եվ պատիժներ ստանալու են։ Ես մի հաղորդման ժամանակ ասել ու հիմա նորից էլի կասեմ, եթե բաղը կանչեք, վաղն էլ նույն բանը կասեմ։ Այն ժողովուրդը, ազգը, պետությունը, երկիրը, նախագահն, անհատը, որևիցե ով ուզում է լինի, եթե հայի ու Հայաստանի մասին վարքաբեկող, դավաճան, խափող բաներ անում, իրանք կպատժվեն։ Մեր հային չի կարելի վատ բաներ, մեր հային պատերազմ չի կարելի, հայերին, Հայաստանին չի կարելի, մեզ տրված չի պատերազմ, մեր վրա միշտ հարձակվում են, և բումերանգը թող մարդը չմոռանա, որ այդ Ղարաբաղի պատերազմի ժամանակ 92 թվականին, երբ որ եղավ Թալանեցին, եղած չեղած ադրբեջանցի կինց ունեն, իրանց անասուններով հանդերձ պահածոներով թողեցին ու գնացին, մերոն գնացին, բերեցին։ Տեր դարան այդ ամեն ինչի, որտեղ ընդեղի ժողովուրդը լաց էր լինում, ես վերջերն են այ, որ մենք մեր տունն ենք ուզում գնանք ու վերջապես հասավ ժամանակը, իսկան 30 տարիների։ Ու նույն բանն էլ հիմա մերն է։ Մերոնք էլ թողնում են ամեն ինչ ու գնում են ու տներ են նայրում, որ իրանց չեն թողնելու։
մի փոքրիկ ես հիմա քաղաքականացնեմ, Ղարաբաղի հարցը ես չգիտեմ երբ է լուծվելու, որովհետև չի լուծվելու։ Խոսենք ռազմագերիներից։ Էլ ինչ եք տեսնում, նման բարբարոսական քայլերի են պատրաստ եւ պատրաստվում են։ Մայրերը այստեղ չգիտեն ինչ անեն։ Իրենց կորցրել են, քուն դադար չունեն, գնում են պատկան մարմիններ, իշխանություն, կառավարություն, վարչապետ, պահանջում են, ինչ անեն։ Ադրբեջանը շատ է խափում, Թուրքիան էլ շատ են խափում, Ալիևը շատ է խափում, կեղծիք է, լրիվ կեղծիք է։ Դուք չեք լսել լրագրողներ այդ ոնց էր խոսում, բար, ինքան, ասում են Երևանն էլ է Ղարաբաղ։ Պարս խափում է, խնդում, հեգնում է։ Դե իրենց ռազմավարությունն է դա, նորմալ իրենց համար։ Իրանց համար Իսկ մենք նորմալ ինչ է։ ենք անում։ Սուս ենք մնում։ Միշտ Գիտեք ինչ է սուս մնում, այդ մեր գերբից է։ Երևի հասավ պահը, որ ես ասեմ, որտեղ այն արծիվն ու առյուծը, որ դե մեկը երկնքի թագավորն է, մեկը երկրի թագավորն է, օդի ու գետնի, հողի, բերանները փակ է։ Այդ կենթանիները, որ թագավոր են ու հզոր են, երկուսը բերանն էլ փակ է, խեղճ բերանը փակ։ Անգլիայինը նայեք, ինչ զոր է, առյուծը բերանը բաց, մռնչում է։ Շատ տեղեր կա, որ պետք է վախենան մեզանից, չեն վախենում։ Եվ հիմնը, եւ դրոշը, եւ գերբը պետք է փոխվի, որ Հայաստանը փոխվի։ Բայց չեն լսում։ Էս ինչ է, էս ինչ հիմնը։ Ամբողջ աշխարհը միստիկա է, ամբողջ աշխարհը մագիա է։ Ակուլտիզմն էլ է բացատրում։ Մարդիկ, ովքեր կարդում են Աստվածաշունչ, բայց այն ֆանատները, որ մոլագարները, որ չգիտեն, այդ ինչեր եք խոսում։ Ամեն ինչը սուտ են հանում, բայց դա իրականություն ամբողջ աշխարհն է դրա մեջ։ Դա ազդում է, ամեն ինչն է ազդում մարդու վրա։ Իրոք դրոշը ազդում է, այդ որ մտան կառավարություն, շենքը դրոշը ոտնատակարեցին, գերբը պոկեցին, դա ազդում է։ Նույն Դա մագիա է։ Նույն վարչապետներ ամիսներ առաջ ասել, որ կառավարության դուրը ժողովրդի դուրն է, կուզեն կջարդեն, կուզեն չեն ջարդի։ Դե նա սխալ բաներ շատ արի, շատ են ասել, ինչի ես իրան պաշտպանում է, գովաբանում, այն հիմար բաներ են գրում, բայց պիտի հասկանամ, որ ես որպես աստղաբան Լույսա Հակոբյան իրավունք չունեմ երկրի ղեկավարին փնովելու ինչքան էլ իմանամ ինքով։ Ես որ գարասկոպը մարդու նայում եմ, այսինքն տեսնում եք ուրիշ բան, ասում եք ուրիշ բան։ Կարող է առանձին հիմա անջատեք ասեմ, բայց եթերով որ աշխարհն իմանա չի կարելի։ Մի քանի օր առաջ երկարաշարժ եղավ Հայաստանում շատ թույլ, շատ 2-3 բալ էր ինչ էր։ Դա հենց այնպես չի։ Երկրաշարժը սթափվելու համար է։ Ազդակները։ Այո, ամբողջ աշխարհն է, մագիա է ամբողջ աշխարհը, որ սթափվի ուշքի արի։ Եթե դու ուշքի չես գալի, մեկ այնց կխփեմ։ Երկու հատ էլ կլինի դե երկրաշարժ։ Հիմա ընդունենք 2 բալ, վաղը միսօր կարող լինի 5 բալ, միսօրը լինի 8 բալ։ Ու մի հատ կխփի, վերջ։ Փաշինյանը մեղավոր է։ Ամեն դեպքում էլ վերադառնանք մեր ռազմագերիներին։ Ինչ եք տեսնում եւ հաղորդման վերջում ինչ կասեք մեր այն ծնողներին, հարազատներին։ Համբերություն։ Միայն համբերությունը Աստվածաշնչում բավականին տող միայն համբերության մասին է գրած։ Գրած է համբերություն պատերազմի մեջ, նայեք։ Աստվածաշնչում գրված է համբերություն սիրո մեջ։ Շնորհակալություն Տիկին Լույսա, շատ ինֆորմատիվ եւ լուսավոր հարցազրույցի համար։ Ես շնորհակալ եմ, որ ուշադիր լսեցիք, չընդհատեցիք։ Ահա այսպեսին էր այսօրվա տեսլականը։ Եղեք խաղաղությամբ եւ մնացեք հավատքով։